Դուք դիտում եք Զինուժի հատուկ թողարկումը բարի երեկո։ Արցախյան պատերազմի զարգացումների մասին պատմող հիմնական թեմաներին ծանոթացեք նախամարոտ։ Արցախյան ռազմաճակատում մարտերը շարունակվում են, թշնամու ուժերը ոչնչացվում են արագ, դիպուկ ու ճշգրիտ խոցումներով։ Սպիտակ բանակի մարտիկները առաջնագծից մինչև հոսպիտալ շարունակում են համառ պայքարը վիրավորների շուտ ապույտ ապաքինման համար։ Սահմանին պատերազմ է, թիկունքում մանկանճիչ, Երևանում լույս աշխարհ է եկել արցախցի հերթական մանկիկը։ Ադրբեջանական բանակի կորուստների իրական պատկերը, փաստերն ու ապացույցները կոծկելու Ադրբեջանի անհաջող փորձերն են մատնում տեղեկատվական բազմաթիվ հարթակներ։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է եւ մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի եւ այդ նպատակի անունն է հաղթանակ։ Sanction Aliyev the aggressor. Ես եմ լինելու ձեզ հետ միասին, հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Հաղթանակը բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Եվ այսպես Արցախյան ռազմաճակատում մարտերը չեն դադարում, հակառակորդը ճակատային գծի տարբեր ուղղություններով, հրետանային մենամարտերով, դիվերսիոն գործողություններով կրկին փորձում է ինչ-որ հաջողությունների հասնել, սակայն ապարդյուն։ Հայկական ստորաբաժանումները լիովին վերահսկում են իրավիճակը, արագ ու ճշգրիտ խոցումներով ոչնչացնում հակառակորդի կենդանի ուժն ու զինտեխնիկան։ Որքան էլ թշնամին իր կարճ խելքով առաջխաղացման տարբեր հնարքներ է գործադրում, միևնույն է, այդ կարճ խելքի տրամաբանության շրջանակում նրա հարձակման փորձերն ու ծրագրերը մեր մարտունակ բանակը շատ արագ ձախողում է, չեզոքացնում, օգնելով Ադրբեջանին հերթական անգամ նշելու իր անփառունակ ելքը մարտի դաշտից։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը այսօր եղել է ակտիվ մարտական գործողությունների հարակից բնակավայրում, որտեղ հանդիպել է տեղի բնակիչներին, հետաքրքրվել նրանց մարտական ոգով, մեկ անգամ եւս հիացել հայրենի հողին ամուր կարճելու նրանց վճռականությամբ։ Արցախ-ադրբեջանական հակամարտության գոտում իրադրությունը մնում է հարաբերական կայուն լարված։ Այս մասին նշել է Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը, հավելելով, որ առանձին հատվածներում շարունակվել են հրետանային մենամարտերը։ Շուշան Ստեփանյանը նշել է նաև, որ ադրբեջանական կողմի հայտարարությունը, թե Հայաստանը Գաբալայի եւ Քյուրդամիրի ուղղությամբ բալիստիկ հրթիռներ է արձակել, կատարյալ անհեթեթությունը եւ ցինիկ սուտ։ Օրվա երկրորդ կեսին Մարտունու շրջանի Շեխեր եւ Ջիվանի գյուղի մատույցներում Պաշտպանության բանակի մղած թեժ մարտերին է անդրադարձել Արցախի նախագահի մամլոխոսնակ Վահրամ Պողոսյանը, նշելով, որ հակառակորդը ունի կենթանի ուժի մեծ կորուստներ։ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը առաջնագծից տեսաուղերձ է հղել։ Ուզում եմ, որ ժամ առաջ, օր առաջ կատարեք ձեր հայրենիքի նկատմամբ պարտք։ Հնարավորության դեպքում այդ պարտքը առաջնագծում, սահմանում ձեզ սպասում են, ավելի քան երբևէ։ Առավոտյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակոծություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստննականը։ Մենք պիտի հաղթենք, որովհետև մենք պարտվելու տարբերակ չունենք։ Արցախյան ռազմաճակատում այս օրերին հերոսաբար կռվում են ոչ միայն զինվորները, սպաները եւ կամավորականները, այլ նաեւ սպիտակ բանակի մարտիկները, ռազմական բժիշկները։ Նրանք նույնպես մարտնչում են, կռվում վիրավոր մարտիկների կյանքերի փրկության եւ արագ ապաքինման համար։
Բազմաթիվ բժիշկներ մարտական գործողությունների ամենաթեժ կետերում իրենց երթմանն ու առաքելությանը հավատարիմ բուժօգնություն են ցուցաբերում վիրավոր զինծառայողներին, ժամանակ առ ժամանակ արագ վերադառնում նաև հոսպիտալներ, բարդ վիրահատություններ եւ բժշկական այլ միջամտություններ կատարելու նպատակով։ Իմ գործընկեր Նաիրա Համբարձումյանն է զրուցել օրեր առաջ առաջնագծից վերադարձած Կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի վերակենդանացման բաժանմունքի բժիշկների հետ։ Մեր ծանր հիվանդներից մեկն է Հարությունը, ով ծանր կարգավիճակով եկել է մեզ մոտ արհեստական շնչառությունով եւ մեր կոլեկտիվի երևի եւ իր կամքի ուժի ջանքերի շնորհիվ անջատվել է արհեստական շնչառության ապարատից եւ կարծում ենք, որ դրական ընթացք ունի իր բուժումը։ Թելմանը ծայրահեղ ծանր ստատուսով է եկել մեր մոտ եւ իր ինքը հպարտանալու արժանի հիվանդ է, ինչ առումով, որ իրան այն աշխարհից հետ ենք բերել։ Չնայած փոշմանել ենք հիմա, որ խոսումը շատ է բարկացնում, բայց իրականում հրաշալի զինվոր գրված տրամադրությունը տեղը, կստացի այն տարածքներից, որտեղից որ մեր պատերազմը սկսվել է։ Ահա այսպես նույնիսկ ամենադժվար, ամենաանելանելի թվացող իրավիճակներում ժպիտը, ծիծաղն ու դրական լիցքերն անպակաս են Կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի վերակենդանացման բաժանմունքում։ Ռազմաբժշկի ծառայությունն է այդպես պահանջում, իսկ հիվանդասենյակից դուրս, այն ինչ մնում է հիվանդասենյակից դուրս, մնում է բժշկին, ապրում նրա հետ օրեր, շաբաթներ ու հաճախ այդպես էլ չի մոռացվում։ Վերջույթ ամպուտացված զինվոր բերեցին հրազենային։ Լավ, ճիշտ է, ժգուտը դրած էր, բայց մեծ քանակությամբ բաղներ գործեր, շտապ մտցվեց վիրահատարան։ Իրան որ բերեցին մեքենայի, զինվորական մեքենայի թափքից, որ իջացրեցին իրան, հենց առաջի պահից կատալկի վրա պարկացած, ձեռքը բարձր վիճակում, Հայաստանի օրհներգն էր երգում։ Ունես չէր, որ ինքը չէր հասկանում։ Բավականին հենց հասկանալով գիտակից երգում էր, այսինքն դա խոսում է էլի մեր զինվորի բայվոյ դուխ ոնց են ասում, դրա մասին է խոսում։ Մինչև տարանք վիրահատարանը, համոզում ենք տղա ջան, լավ հասկացանք, չէ, պետք է երգեմ, այսինքն երգելով մտցրել ենք վիրահատարան։ Անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ Արտյոմ Կիրակոսյանն առաջնագիծ է գործուղվել պատերազմի առաջին իսկ օրերին։ Ռազմադաշտային հոսպիտալի կազմում ես եւ մի խումբ նեղ մասնագետներ մեկնել ենք առաջնագծի մոտ, բայց թիկունք համատաբար ոչ արև առաջնագիծ, այնտեղ ծավալվել ենք շատ արագ օպերատիվ ձևով։ Ծավալումից մի քանի ժամ հետո արդեն սկսվել է վիրավորների մուտքը։ Ասում է, թե առաջնագծում, թե զորամասային օղակում եւ թե տեղի հոսպիտալներում զինված ուժերի բուժծառայության անձնակազմն անում է ամեն առավելագույնը անհնարին իրականություն դարձնելու համար եւ վստահեցնում է, որ շնորհիվ մեր բժիշկների տարիների ընթացքում կուտակած փորձի, հմտության ու անսահման նվիրումի հիվանդի համար կյանքի ու մահվան պայքարում ավելի հաճախ հաղթում է հենց բժիշկը, հաղթում է զինվորին նոր կյանք պարգևելով։ Ես հələ չեմ տեսել այսքան ժամանակ, այնտեղ 14 օր որ եղել եմ, լացող հայ զինվոր չեմ տեսել, լացող, դա բառացի եմ ասում, եղել են տխուր դեպրեսիայի մեջ, չգիտեմ, ցավերից գոռացող, բայց բուն լացող զինվոր, որ չգիտեմ, հուզվել է, չգիտեմ, չի եղել, ես տենց զինվոր չեմ տեսել։ Առաջնագծում տեղակայված զինվորական հոսպիտալներից մեկում օրեր շարունակ զինվորների կյանքեր փրկած բժիշկը հավաստիացնում է, անկոտրում են մեր սպաները, մեր զինվորները, մեր կամավորականները։ Շատ մեծ տպավորություն է թողել մի հատ տարեկով ազատամարտիկ, որը 4 անգամ իմ եղած այդ մի շաբաթում թեթև վիրավորումներ է ստացել ու 4 անգամ էլ նորից վերադարձել է առաջնագիծ։ Բժիշկ Պետրոսյանը վիրահատական սեղանի մոտ էր, երբ հակառակորդի հարվածային անօթաչուն խոցեց զինվորական հոսպիտալի շենքը։ Ցավոք սրտի մեր թշնամին նաև հրետակոծել է այդ կառույցը, այդ պահին թափով աշխատանքներ էին կատարվում առաջի հարկում, ի շնորհիվ դրան անձնակազմը չի տուժել բարեբախտաբար, գնում էր զուգահեռ 3 վիրահատություն։ Էդուարդ Պետրոսյանը վստահեցնում է, առաջինը, որ լսում են վիրավորված ու հոսպիտալ հասած զինվորից, արագ վիրակապելու եւ շուտ ապաքինելու խնդրանքն է, իրենց ժամ առաջ մարտի դաշտ հետ ուղարկելու հորդորը, որովհետեւ տղաներն իրենց ընկերներին մենակ թողնել չեն ցանկանում։ Մինչեւ անգամ վիրահատական սեղանին սեփական անձի մասին մոռացած մարտական ընկերոջ որպիսությամբ են հետաքրքրվում։
նույնիսկ անձին ծառայողներ, որոնք ստացված վնասվածքների արդյունքում իրանց բժշկական առումով հնարավորություն չի ընձեռնի, որպեսզի իրանք նորից իրանց ծառայությունը իրականացնեն առաջնագծում, բայց փորձում են անել ամեն հնարավորը, որ իրանց հնարավորություն տրվի, որ կրկին վերադառնան շարք, լինեն իրանց մարտական ընկերների կողքին։ Այստեղ ծառայող ռազմական բժիշկների համար ասես չգրված օրենք է, զինվորին վերակենդանացնելուց հետո հաջորդ ամենակարևոր ու առաջնային քայլը անզգայացումից արթնացող հայրենիքի պաշտպանի հոգում կրկին ապրելու ու իրեն բաժին հասած կյանքն ու ճանապարհը պատվով անցնելու վճռականություն հորդորելն է։ Առաջինը, որին հիվանդասենյակում տեսնում է անզգայացումից արթնացող վիրավորը, հենց բժիշկն է, եւ որքան կարևոր է, որ բժշկի հայացքը ժպիտը համոզիչ լինի, որքան կարևոր է, որ բժիշկն ինքը վստահ լինի, որ նաև այս ճակատում ենք հաղթելու։ Նայրա Համբարձումյան, Մնացական Եփրիկյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ։ Ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո միասնության մեջ է։ Երբեք չմոռանաք, որ մեր նախնիները Վարդան Մամիկոնյանն ու Անդրանիկ Զորավարն ու Գարեգին Նժդեհն են։ Երբեք չմոռանանք, որ մեր ներշնչանքի աղբյուրը Մեսրոպ Մաշտոցն ու Նարեկացին են, Շնորհալին ու Կոմիտասը, Սայաթ Նովան ու Ջիվանին, նրանց արդար հոգիները ապավեն լինեն ձեզ, գնալու դեպ հաղթանակ, հայրենիքը ձեր կարիքը ունի, սիրելի հայ ժողովուրդ։ Այն, որ տեղեկատվական դաշտում Ադրբեջանի տարածած ստերն ու մանկամիտ մեդիա աճպարարությունները չափ ու սահման չունեն, բացահայտում արած չենք լինի։ Գաղտնիք չէ նաև այն փաստը, որ Ադրբեջանի համար բացարձակ արժեք ու նշանակություն չունեն մարդկային կյանքերը։ Որքան էլ պաշտոնական Բաքուն լռության է մատնում կենթանի ուժի կորուստների թեման, թաքցնում կամ աղավաղում սպանվածների թվաքանակը, միևնույն է, իրականությունը պարզ նկատելի է տեղեկատվական տարբեր հարթակներում, որտեղ տեղադրված բազմաթիվ լուսանկարներից կարելի է ոչ միայն պատկերացում կազմել թշնամու անձնակազմի կորուստների, այլ նաև ոչնչացվածների կոչումների ու զինվորական պաշտոնների տվյալների համադրմամբ որոշակի հետևությունների հանգել հակառակորդի զինուժի վիճակի մասին։ Չնայած հանգամանքին, որ Ադրբեջանի իշխանությունները պետական մակարդակով փակել են Արցախյան պատերազմի ընթացքում իրենց կորուստների մասին տվյալները, սպանվածների թիվն այնքան մեծ է, որ պայքարել այդ տեղեկատվության դեմ այլևս անհնար է դառնում։ Համացանցում տարբեր հարթակներ են բացվում, որտեղ անհատ օգտատերերը փորձում են տեղեկատվություն հայթայթել այդ կորուստների մասին եւ հրապարակայնացնել դրանք։ Ընդ որում ոչ պաշտոնական աղբյուրներում նշվում է, որ ադրբեջանական բանակն այս պահին կարող է մինչև 10,000 սպանված ունենալ, իսկ վիրավորների քանակը շատ ավելի մեծ է։ Այդ տվյալների ուսումնասիրությունը բավական հետաքրքիր եզրահանգումների տեղիք է տալիս, մասնավորապես այդպիսի հարթակներից մեկում տեղադրված ադրբեջանական բանակի սպանված զինվորականների մեջ բավականին մեծ թիվ են կազմում օդաչուները։ Նրանք առնվազն մի քանի տասնյակ են, ինչն ապացուցում է հայկական կողմի պնդումները ադրբեջանական օդուժի, մասնավորապես մարտական ինքնաթիռների պարբերական եւ հաջող խոցումների մասին։ Ահռելի քանակ են կազմում նաեւ հատուկ նշանակության ստորաբաժանումների սպանված մարտիկների լուսանկարները։ Սա նույնպես օրինաչափ է, քանի որ հարձակողական գործողությունների ընթացքում ադրբեջանական բանակի ղեկավարությունը առաջին գիծ է մղում հիմնականում հենց այդ ստորաբաժանումներին։ Այն պարզ պատճառով, որ սովորական հետևակի կարողություններին ըստ ամենայնի այնքան էլ չի վստահում։ Բնականաբար մեծ քանակ են կազմում նաև հրամանատարները։ Հաշվի առնելով, որ Արցախի պաշտպանության բանակի գործողությունների արդյունքում ոչնչացվել են ադրբեջանական ամբողջական ստորաբաժանումներ, մեծ թվով հրամանատարների առկայությունն առավել քան սպասելի է։ Նման հարթակների առկայությունը եւ դրանց արագ տարածումը հենց իրենց ադրբեջանցի օգտատերերի շրջանում վկայում է, որ ադրբեջանական հանրության մոտ մեծ դժգոհություն է հասունանում կապված բանակի ահռելի կորուստների եւ դրա վերաբերյալ տեղեկատվությունը թաքցնելու հետ։ Հատկանշական է, որ զոհվածների ոչ պաշտոնական ֆոտոշարքում հայտնվում են նրանք, ովքեր օրեր առաջ տեսանյութեր էին հրապարակում իբր գրաված տարածքներից, բարձունքներից իրենց ողջույնն ուղարկելով միապետին։ Այս կապիտանն այլևս չկա, նրա տեսանյութերն իր ղեկավարները չեն գտնի, չեն փնտրի, ինչպես փորձն է ցույց տալիս, նրան էլ չեն փնտրի։
Ընդ որում սա էլ զուգորդվում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության անմարդկային քաղաքականության հետ, երբ այդ երկիրը որևէ կերպ չի փորձում մարտադաշտից դուրս բերել իր սպանվածներին, ինչը մյուս կողմից նույնպես տրամաբանական է։ Ահռելի կորուստները, դրանց մեջ թուրքական զինվորականների եւ սիրիացի ու լիբիացի վարձկանների արկայությունը թաքցնելու լավագույն տարբերակը հենց դա է։ Չկա դիակ, չկա խնդիր։ Միշտ էլ այսպես վայելու եք, ոնց որ հիմա։ Շարունակում ենք թողարկումը։ Արցախում պատերազմ է, թիկունքում մանկան ճիչ։ Երևանում լույսաշխար է եկել արցախցի հերթական մանկիկը, որին ի պատիվ այս պայքարի հաղթական ավարտի մայրն անվանակոչել է Վիկտորիա։ Փոքրիկի լույսաշխար գալու լուրը հայրն առաջնագծում է ստացել եւ մինչեւ օրս էլ չի տեսել իր աղջնակին, քանի որ հանուն իր եւ մյուս փոքրիկների խաղաղ ապագայի շարունակում է կռիվը Արցախյան ռազմաճակատում։ Նորացնի մայրն ու նրա 4 երեխաները այս պահին ժամանակավորապես ապրում են բարեկամներից մեկի տանը, համոզված լինելով շատ շուտով կրկին վերադառնալու են Արցախ, ապրելու եւ շնացնելու են իրենց տունն ու հայրենի հողը։ Առաջին օրը երբ բերեն մեզ մայրիկը ասել որ ռմբակոծում են եւ մեզ արթնացրեց եւ մենք իջել ենք պատվալը։ Պատերազմի առաջին օրը 11-ամյա Արմանը լավ է հիշում, ինչպես թշնամին սկսեց ռմբակոծել իրենց քաղաքը ու ինչպես մեկ վայրկյանում փոխվեց ամեն ինչ։ Մայրիկը քշել է բերել Երևան, ինքը այդ վաղտը հղի է եղել։ Արմանը մայրիկի ու քույրերի հետ 3 շաբաթ է ինչ Երևանում է, որպես արցախցի ու հայրենիքի ապագա զինվոր վստահ է, ինչպես բոլոր իրավիճակներում, այս անգամ ու այս պատերազմում նույնպես հաղթելու ենք։ Իրանք շատ են, բայց մենք ավելի ուժեղ ենք։ Երևան են եկել 3-ով, Արցախ կվերադառնան 4-ով։ Արմանի կրտսեր քույրը մի քանի օր առաջ է լույսաշխար եկել։ Երբ Արցախում սկսվեց խաղաղ բնակավայրերի հրետակոծումը, Տիկին Գայանեն առանց վարանելու հավաքեց իրերը եւ 3 երեխաների հետ հղիության 9-րդ ամսում ինքնուրույն վարելով մեքենան Ստեփանակերտից հասավ Երևան։ Տղամարդիկ պետք է հանգիստ իմանան, որ իրենց ընտանիքը ինչ որ միտեղ ապահովա, որ մտածեն ոչ թե ընտանիքի մասին, այլ մտածեն երկիրը պաշտպանել թշնամուց։ Դրա համար էլ նստեցինք, քշեցինք, եկանք դեպի Երևան, գալիս էինք, ասում երեխեք օդին նայեք, տեսեք բեսպիլոտնի կա թե չկա։ Եկան Երևան եւ ապա հիվանդանոց, արցախցի մանկիկի լույսաշխար գալն ու նրան անվանակոչելը պետք է պարտադիր խորհրդանշեր սպասվող հաղթանակը։ Սպասում եմ, ասում եմ, հաղթենք, հաղթանակի օրը ծնվեց Դինադաթարի օրը, երեխեքն էլ ասեցին Վիկտորիա ենք անվանելու, ինչը նենց որպես հաղթանակ։ Փոքրիկի լույսաշխար գալու լուրը հայրն առաջնագծում է ստացել։ Գայանեն զինվորական է, նրա ամուսինը նույնպես, որն այս օրերին շարունակում է կռիվը Արցախյան ռազմաճակատում։ Պապան չի տեսել, ծնվել է ամսի 18-ին, առավոտյան 5-ից 5 պակաս, 4 կիլո 53 հասակը։ Պատերազմի առաջին օրերին համացանցում լուսանկար հայտնվեց։ Սմերչի հրթիռի մի մասն ընկել էր Ստեփանակերտի բնակարաններից մեկի պատշգամբը։ Սմերչի հարվածից փլվել էր Գայանեի տունը ու թվում էր, թե տարիներ շարունակ կառուցած բնակարանի այդ պատկերը պետք է ընկճեր այս ընտանիքին, բայց իրականությունը այլ է, Արցախցու մարտական ոգուն համապատասխան։ Մենք երբեք չենք հարձակվել, բայց դա չի нշանակում, որ մենք թույլ ենք, դա նշանակում է, որ մենք մարդ ենք, որ մենք ապրել ենք ուզում, բայց թող չփորձեն, кто к нам с мечом придет, сами знаете, от меча и погибнет։ Մենք չենք զիջելու ոչ մի բան։ Ոնց կարանք մենք մեր հողերը թողենք, որ դա մերն է, մեր հարազատն է, մենք պատրաստակամություն ունենք, եւս միջև վերջ գնալ, մենք էլ մեր տղամարդկանց մոտ կարանք պետք կլինի կանգնենք, լիարժեք իրանց ոչնչացնենք։
Սահմանին պատերազմ է, թիկունքում մանկանճիչ, Գայանեի սրտում ուրախություն ու անհանգստություն կա, հոգով ու մտքով ամեն վայրկյան Արցախում է, կրկին այնտեղ վերադառնալու եւ այս պայքարի հաղթական ավարտը տոնելու լավատեսությամբ ու վստահությամբ։ Մենք հաղթող բանակ ենք, ասում եմ մեր եկեղեցին կառուցեն, գնանք երեխոցին տեղ կնքենք, թե սարքին վիճակում կլինի, թե ոչ, մեկ այնքը գործելու է, մեր Շուշին, մեր Ստեփանակերտը վերադառնանք մեր հայրենիքը, թե աշխարհն ուրանա, ապագան է լուսավոր։ Սա վառօրինակն է հայ ընտանիքի անկոտրում կամքի, հավատքի ու խիզախության, ու նաև այն վստահության, որ հաղթելու ենք լուսավոր ապագայի ու խաղաղ ապրելու պատգամը փոխանցելով նոր սերունդներին։ Թող փոքրիկ Վիկտորիան մեր բանակին մեծ հաղթանակ բերի։ Հովհաննես Պարաշյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Ժողովուրդ ջան, մեր դուխը միշտ տեղն է, եւ հայ ժողովուրդը, որ ունի սենց զավակներ, անպարտելի է։ 90 միլիոնի դեմ 3 միլիոն են կռվում։ 90 միլիոն, տեսեք ինչ անհամաչափ թիվ է։ Դրա համար կոչ եմ անում։ Տղեկ ջան, Սփյուռքի տղեկ ջահելներ, հայաստանցիներ, արցախցիներ, կամավոր կրվեք, որովհետև հայրենիքից ավելի թանկ ոչինչ գոյություն չունի։ Եվ այսօր մեր անձնականը պետք է զոհենք հանուն հայրենիքի։ Դրա համար կոչ եմ անում։ Ժողովուրդ ջան, հայրենիքին սատար կանգնեք, հայրենիքը ձեր կարիքը շատ ունի։ Բոլորս Արցախի համար կարգախոսով մեր քաղաքացիները փորձում են հնարավորության չափով օգտակար լինել եւ իրենց երախտագիտությունը հայտնել հայրենիքի համար քաջաբար կռվող մարտիկներին։ Աջակցության ուղղությունները բազմաթիվ են։ Դրանցից մեկն էլ Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի ուսանողների նախաձեռնությամբ եւ կամավորականների ստվար բանակի ներգրավմամբ հայրենիքի պաշտպանների համար անձրևանոցներ եւ անհրաժեշտ այլ զինվորական պարագաներ կարելու գաղափարներ։ Իմ ընկերներն են նախաձեռնել այս ամեն ինչը, սկզբից եղել է 23 օրինակը իրանց տան պայմաններում, հետո թատերականի ուսանողներ են իրանք, հետո խնդրել են այստեղ տրամադրել են տարածքը։ Այստեղ դեպում ենք ամբողջ հումքից դեպում ենք դարձևիկները, մյուս սենյակում արդուկվում կողքերը, գլխարկը և գլխարկը կապյուշոնը ամրեցնում ենք մարմնին, ինքը պրոցես է գնում, բավական երկար, մինչև ինքը դառնում է դարձևիկ։ Տարբեր կամավորներ կան, աշխատողներ, ուսանողներ, շատ են կամավորները, տարիքով կանայք, ովքեր տնային տնտեսուհիներ, ովքեր գալիս են, այս ամեն ինչը մենք կազմակերպենք, անենք։ Տանը նստած մի քիչ անպիտան էի ինձ զգում, ինչ անեմ, ինչով օգնեմ։ Իմ գործն եմ թողել, շտապել եմ այստեղ։ Առաջի օրվանից հենց իմացել եմ միանգամից շտապել եմ այստեղ, որ գոնե մի քիչ պարտքս էլի, մի քիչ մի այսքան պարտքս տամ էլի հայրենիքից, գոնե ես էլ այստեղից մենք էլ թիկունքից օգնենք մեր տղաներին, թիկունքը գոնե հզոր պահենք։ Բոլորս միասին աշխատում ենք ամեն կերպ, ամեն ձևով, ամեն ինչով աջակցել ու թիկունքին կանգնել մեր զորքի, մեր բանակի, որ իրենք հաղթանակով լինեն միշտ։ Եկել ենք Արցախից, ամուսինս ծառայում է, մենք էլ եկել ենք այստեղ ու իմացել ենք այս աշխատանքների մասին, ցանկացել ենք ինչ-որ մի կերպով օգտակար լինել մեր զինվորներին, մեր ազգին, մեր բանակին։ Ես ուզում եմ, որ բոլորը իրանց ուժերի չափով ներդրում ունենան մեր հաղթանակում։ Ով ինչ կարող է, ես ես կարող եմ, եկել եմ ես անեմ։ Եկել եմ Արցախից,
Մարտական ոգին շատ բարձր է, այսպես էլ աշխատելով մենք փորձում ենք մեր փոքր լումաներ դնել հայոց բանակում եւ ուզում եմ իմանալ, որ մեր եղբայրները, մեր հերոսները, որ անպայման հաղթելու են իրենց թիկունքը ամորա։ Աստված ձեզ պահապան։ Զինուժի հատուկ թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում խաղաղ գիշեր։